Ես եղել եմ գնդի տարածքում, ամբողջ գնդի տարածքը հոսանքազրկվել էր։ Ես 10 օրից ավել եղել եմ գնդի տարածքում։ Եվ այդ 10 օրվա ընթացքում ՊՊՑ գնդի տարածքում հիմնական լուսավորությունը չի եղել։ Այդ գործը ձեռնարկված տվյալների այդ նաև դատանի հարցակնված ուժողների եկուտանից ուսմիք են տվել, որ դուք մասնավորապես ոսական մնանալով ոստիկանության 15-րդ ոստիկանության աշխատակիցների հետ տվյալները փոխանցել, որ Սմբատ Բարսեղյանը փոխադարձ դրականացեք, ի՞նչ ասեք այդ բանը։ Դա ասեմ, որ բացահայտ կեղծիք է։ Եթե անգամ տեսականորեն ես նման ինֆորմացիա ունենայի, տեսականորեն անգամ, ես նշեցի, որ ոստիկանության աշխատակիցները խուսափում էին իմ հետ շփումից եւ ունեին ընդգծված բացասական վերաբերմունք, ինչպես մինչեւ այսօր, որովհետեւ այդ համակարգում նույնպես մինչեւ այսօր ոչ մի բան չի փոխվել։ Նրանք ցանկացած ընդվզող քաղաքացու նկատմամբ ունեցել են բացասական վերաբերմունք այս տարիների ընթացքում։ Կարծում են, որ բոլոր քաղաքացիները պետք է անվերապահորեն կատարեն իրենց ապօրինի պահանջները։ Այդ հարցակման պահից եւ ինչու ձեր կողմից մենք տարածքի դուրս գալու փողը ոստիկանության քանի աշխատակից եք տեսել ազատությունը սահմանափակված։ Ազատությունը սահմանափակված ոչ մի ոստիկանության աշխատակից ես չեմ տեսել։ Տեսել եմ Կալանավայրում միայն։ Միվարքյան ձանագրենք, որ ներկայացավ նաև հանրային պաշտպանության սեփական կրչանը, նստեք մանուկ։ Եթե նրանք ազատ շրջում էին տարածքում, լողավազանում լոգանք էին ընդունում, դուշի տակ լոգանք էին ընդունում, մեզ հետ նույն հացն էին կիսում, մեզ իրենց երախտիքի խոսքերն էին ասում մեր ընկերներին բնականաբար, եթե նրանք դուրս գալու պահին գրկախառնվում էին տղաների հետ, Արայիկ Խանդոյանին օրինակ, մինչև հոգու խորքը շնորհակալություն էին հայտնում, իրենց մոտի գումարն ու ծխախոտը թողնում էին մեր ընկերներին, որ միգուցե դա նրանց պետք է, դա բոլորը արել են կամովին դուրս գալու պահին, ի՞նչ ազատությունը սահմանափակվելու մասին է խոսքը։ Ո՞ւմ ձեռքինա ձեռնաշղթա եղե կամ ով է ինչ-որ բան ուզեցել անի եւ չի արել։ Եթե այդ նույն ոստիկանության աշխատակիցները օրվակեսը հեռախոսով զրուցում էին իրենց ընտանիքի անդամների հետ, իսկ մենք Կալանավայրում մեկ տարի ու կես մեր ընտանիքի անդամների հետ որևէ կապ չենք ունեցել, բացի նամակագրականից, որը օրենքով չի կարող վերահսկվել, բայց մինչև այսօր ես վստահ եմ, որ կարդում էին բոլոր նամակները, ինչ ազատության սահմանափակման մասին է խոսքը։ Գնդի տարածքի սահմաններից դուրս, այսինքն ձեր կողմից նկարագրված իրավիճակից զատ, այդ ոստիկանության ծառայողները կարող էին ազատ դիմել ոստիկանության բարեկապակետային ծառայության գնդից եւ զբաղվել իրենց առօրյա կյանքով։ Փաստացի ազատ դուրս են եկել, զբաղվել են իրենց առօրյա կյանքով, առանց իրենց գլխից մազ պակասելու, առանց որևէ խոչընդոտի։ Այսինքն բարեկ պատասխանից կարելի է ենթադրել, որ վերջինները դուրս են եկել բարեկապակետային ծառայության գնդի տարածքից, գնացել են ոստիկանության աշխատակիցների մոտ, նորից հետ են եկել եւ այդտենց ամբողջ օրը անցկացրել։ Ամբողջ օրը ես նրանց գործողություններով չէի հետաքրքրված, որ նման մանրամասներ իմանամ։ Ավելի հստակ տամ, որպեսզի ավելի հստակ պատասխանեմ, դուք նկարագրում եք իրավիճակ, որ անդին բարեկապակետային ծառայության գնդի տարածքում քայլել են, խրախուսել են մեր գործողությունները։ Հարցը չի վերաբերում նրան, որ անդի նկատմամբ համարտային դաժան վերաբերմունք ցուցաբերելու, կապելու, միանգնում եւ զենքը գլխին դրած բարելու մասին։ Գնդի տարածքի, որտեղ որ արձակումից հետո հսկողություն է իրականացվել զինված գնդի կողմից, այդ գնդի հետ հսկողություն իրականացված տարածքի վերջիններս ազատ դուրս գալու հնարավորությունը չունեն։ Ես նշեցի, որ իմ տեղեկություններով առնվազն, իմ իմացածով, ինչպես նաև փաստացի, նրանք գնդի տարածքից ազատ դուրս են եկել։ Ավելին, որպեսզի ձեր հարցը մի փոքր ես լրացնեմ, օրինակ գեներալ Վարդան Եղիազարյանը, ես անձամբ ներկա եմ եղել զրույցին, մեր ընկերներից մեկի հետ զրույցում այն աստիճան էր խրախուսում մեր գործողությունները, որ երբ որ խոսք գնաց, թե ինչ պարագայում հնարավոր կլինի խաղաղ ճանապարհով, ինչպես մինչև այդ մենք արել ենք
ռեժիմին հերացնել, նա ասաց ընդամենը 30,000 մարդ դուրս գա փողոց, իսկ ես համոզված եմ, որ դուրս կգա հիմա արդեն, այս վարչախմբին կարելի է իր բարերով ասեմ լարել։ Նման թեմաներով զրուցողը, կարծիք հայտնողը, ով էր իրեն ստիպում, որ նման խոսակցություն բռնվի, ով էր իրեն ստիպում, որ մնա այդտեղ, երբ նա ցանկացավ գնալ եւ չգնաց, երբ ցանկացավ իմ կարծիքով գնաց, ես անձամբ հետաքրքրված չէի նրանց այդտեղ մնալ չմնալով, չմ